Բարություն եւ բարի օր, դուք դիտում եք խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումը։ Մեկ անձ իշխանություն, թե ժողովրդավարություն, մեկ տարի առաջ տեղի ունեցածը թավշա հեղափոխություն էր, թե իշխանափոխություն։ Ինչից է դժգոհում գործող ընդդիմությունը եւ ընդունում է արդյոք ժամանակին առած իր սխալները նախկին իշխանությունը։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ Իմ Քայլեդաշենկի պատգամավոր Վաղաշակ Հակոբյանին, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ կուսակցության երիտ թևի նախագահ Հայկ Մամիջանյանին, Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Երևանի ավականու ներկայացուցիչ Դավիթ Խաժակյանին եւ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանին։ Շնորհակալություն հարգելի հյուրեր հրավերն ընդունելու համար։ Թերևս սկսենք ձեզանից, իշխանափոխություն, թե հեղափոխություն էր մեկ տարի առաջ տեղի ունեցածը, պարոն Մամիջանյան, որովհետև հանրապետական կուսակցությունն էր անդադար պնդում, որ տեղի ունեցել ոչ թե հեղափոխություն, այլ պարզապես իշխանափոխություն, Սեր Սարգսյանին փոխարինել է Նիկոլ Փաշինյանը, այդպես է, թե այդպես չէ։ Հսեք, լավ թեզա։ Հիմնականում հիմա ինչ ասում է հանրապետականը, պետք է հակառակը նայել, բայց այս պարագայում, ինչպես եւ հիմնականում ընչեցվող փաստերի պարագայում, այստեղ պարզ քաղաքագիտությունն ունի մեզ օգնության գալիս, որովե հեղափոխություն տեղի չունեցել, տեղի ունեցել իշխանափոխություն։ Ես շատ ուրախ կլինեի, եթե մի տարի է անցել, մի տարի հետո ես կարողանայի արձանագրել, որ գիտեք ինչ, զուտ քաղաքագիտական տեսանկյունից հեղափոխություն տեղի չի ունեցել, տեղի ունեցել իշխանափոխություն, բայց SSS կետերում մենք ունենք հեղափոխական որևէ ձեռքբերումներ կամ գոնե որոշ մարդկանց ուղերներում տեղի ունեցած հեղափոխությունը կարողանայինք արձանագրել։ Ցավոք մենք պետք է լիներ, որ մենք արձանագրենք, որ հեղափոխություն։ Չէ, հեղափոխություն պետք է, որպեսզի հեղափոխություն տեղի ունենար, պետք է համանդրական կարգով տեղի ունենա այդ ամենը, չէ՞, մենք փառքաստոր նաև շնորհիվ հանրապետական կուսակցության այդպիսի գործընթաց չունեցանք։ Բայց մենք ունենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը իր 5 ժամանոց ասուլիսի ընթացքում ներկայացնում է ձեռքբերումներ, որոնք, եթե ես լինեի որևէ նախարարության մամլոխոսնակ, իսկ հավատացեք ինձ, ես լավ կապ ունեմ մամլոխոսնակների հետ, ես չէի ներառի նույնիսկ նախարարի հաշվետվության մեջ։ Ինչպիսին է արձագանքը իշխող քաղաքական ուժի, արդյոք համաձայն եք, որ պարզապես իշխանափոխություն է տեղի ունեցել։ Իհարկե համաձայն չեմ իմ հարգելի գործընկերոջ տեսակետի հետ, բացատրեմ թե ինչու։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական process-ները, ինչին դուք հղում եք անում, դրանք թավշա հեղափոխությունն են։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել հեղափոխություն սահմանադրությանը համապատասխան առանց ցնցումների, ես կարծում եմ, որ դա մեծագույն ձեռքբերում է, որովհետև այն դասական հեղափոխությունը, որը կարող է ընկալվել որպես հեղափոխություն, մենք շատ հաճախ հասկանում ենք բավականաչափ զոհերի գնով, արյունահեղությամբ եւ այլն տեղի ունեցող իրադարձություններ, բայց ի պատիվ մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանի քաղաքական խոհեմության եւ այդ ժամանակ քաղաքական դաշտում իշխող մեծամասնության կոմպրոմիսի մենք ունեցանք թավշա հեղափոխություն, ինչի արդյունքում պահպանելով սահմանադրական կարգը իշխանության եկավ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը։ Հիմա ինչ վերաբերվում է այդ ասուլիսի մասին, ես չգիտեմ պարոն Մամիջանյանը ինչին հղում տալով այդպիսի որակում տվեց, բայց ես կարծում եմ բավականչապ տպավորիչ էր, ինչի զուտ վերլուծելով փաստերը, այնտեղ բավականաչապ կերպով ներկայացվեցին այն ձեռբերումները, որ տեղի են ունեցել, հնչեցին տարբեր տեսակետներ, սկսած Արցախի հարցից մինչև արտաքին քաղաքականության այլ բլոկներ, այդ իսկ պատճառով այն ինչ տեղի ունեցել Հայաստանում, ես որակում եմ թավշյա հեղափոխություն եւ կարծում եմ, որ մենք իրերը պետք է կոչենք իրանց անուններով, իհարկանս իմ գործընկերոջ, բայց ես նրա հետ չեմ համաձայնում։ Բայց տեսեք, Հայաստանի քաղաքացու կյանքում մեկ տարվա ընթացքում որևէ բան չի փոխվել ու հիմա անգամ կա դժգոհության մեծ ալիք, որ ինչի համար են պայքարել, եթե որևէ փոփոխություն սեփական մաշկի վրա չեն զգում։ Տեսեք, ձեր ասած իրականությունը չի համապատասխանում, ասեմ ինչու։ Օրինակ, զինվորականների շրջանում 30% աշխատավարձի ավելացումը, դա ոչինչ չի փոխվել Հայաստանի Հանրապետության կյանքում։ Ես ավարտեմ, համատարած կոռուպցիայի պայքարի շրջանակներում ոչինչ չի փոխվեց, համապատասխան թալանի կանխման արդյունքում ոչինչ չի
փոխվել։ Մենք ունեցել ենք ընտրություններ, արտեր խորհրդարանական ընտրություն, որտեղ ոչ մի կոպեկ գումար չի բաժանվել, առնվազն համակարգային իմաստով եւ առնվազն չկա որևէ ֆիքսված փաստ այդ ուղությամբ։ Մենք ունենք երկրում իրավիճակ, երբ որ իշխանությունը լիովին ձևավորված է լեգիտիմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի ուղղակի քվեն է արտահայտում եւ այդ ամեն ինչը տեղի է ունեցել ժողովրդավարության եւ իշխանության բարձր համաձայն արդյոք ընդդիմությունը նշված թեզերի հետ ներողություն ընդդիմության կարծիքը եւս շատ կարեւոր է 100 փաստ ներկայացրեց Հայաստանի վարչապետը վերջին ասուլիսում նախ գոհեք 1 տարի տեղի ունեցող փոփոխություններից թե ոչ խնդրենք պարտություն ունեմ տարբեր հերոստանգերություններում տարբեր բաներ ասել դրա համար կվերահաստատեմ ինչ ասել եմ մի քանի օր առաջ տեսեք որ ասենք ոչինչ չի փոխվել դա ճիշտ չի դա արդար չի բայց պետք չի նաև ավելորդ լավատեսությունը, որովհետև դա միշտ աշխատում է ի վնաս ժողովրդի, ի վնաս պետականության։ Այդ 100 փաստերի մեջ, ինչպես հարգարժան բանախոսն ասեց, կան բաներ, որ իսկապես պետք չէ որ տեղ գտնեին, չէ՞ որ մենք արդեն անցել ենք այն ժամանակները, որ պետք է որակը համարենք քանակը։ Դե ասենք ազգային ժողովի դարպասները բացվել են, սա ի՞նչ կառավարության գործունեության արգասիք է։ Դե թող գրեն ծառերը ժամանակին էտել են, այգիները ջրել են, հետո։ Էդ նորմալ չեն ալիս։ Եթե մասում, որ որպես այո, տեղական ինքնակար, այսինքն պետքա իսկապես ժողովրդի դատին հանձնվեր իրականում կատարված նշանակալի քայլերը։ Եվ ես համաձայն եմ հարգարժան Տաթևիկի հետ, որ ժողովուրդը դեռ չի զգում ինչ-որ էական փոփոխություն։ Նորից եմ ասում, չկա այնպիսի բան, որ մենք որևէ մեկի առած անհարկի վատաբանենք, սևացնենք, ստվերենք, թերագնահատենք։ Մտնորդային օթի փոփոխություն կա քաղաքական մտնորդի իմաստով։ Դա պետքա խոստովանել։ Եվ այո, դրա համար մենք շնորհակալ ենք պարոն Փաշինյանին։ Բայց ասել, որ այսօր ժողովուրդը վայելում է քաղաքական հեղափոխության պատողները, սա ավելորդ անհարկի լավատեսություն է, որը իրականում գոյություն չունի։ Այնուամենայնիվ արձանագրենք, ԲՀԿ-ն ընդունում է հեղափոխությունը տեղ ունեցել։ Տեսեք, նա հեղափոխություն արտահայտությունը, դա սահմանադրության անհայտ եզրույթ է, եւ ես որպես իրավաբան կարող եմ ասել, բա դա ի՞նչ է, մեր երկրի սահմանադրության պետքի բան չկա, բայց համարենք, որ դա նաեւ քաղաքական եզրույթ է, քաղաքական ուժերի հարաբերակցության փոփոխություն է եղել, բայց քանի դեռ այդ փոփոխությունը չանդրադառնա, ես չեմ սիրում այդպիսի արտահայտություն, որ ասում են շարքային քաղաքացու, քաղաքացիները բոլորն են հավասար են, չկա հատուկ եւ շարքային հասարակ, բայց մարդկանց կյանքի վրա, եթե դա էական ազդեցություն չունի, քաղաքական իշխանապահությունը հեղափոխություն անվանելը սա շռայլություն է։ Դուք ուզում եք արձագանքիք։ Ես նախ մի քանի կետով ասեմ, հատուկ ես էլ պարոն Փաշինյանի պես նշումներ եմ անում իր խոսքի ընթացքում, պարոն Պետրոսյանի ասած շարունակելով, հեղափոխությունը քաղաքագիտական եզրույթ է, եւ երբ որ մենք ասում ենք սահմանադրական կարգի պահպանմամբ եւ որևէ բոլոր օրենքներին համապատասխան տեղի ունեցել հեղափոխություն, դա նույնն է, որ ասենք տեղի ունեցել ամուսնություն առաջին գիշերի բացակայությամբ։ Դա նույն հասկացությունն է, տենց չի լինում, եթե հեղափոխություն, ապա որևէ փոփոխություն դնի, տանտերը սահմանում ունի քաղաքագիտության կոնկրետ անձանց օրինակներ համար։ Չէ, իրականում ինձ ինչ վերաբերում է 100 փաստը, ես հատուկ իմ սիրած գործն է ընդգծել, թե ինչերն է հեղաթյուրվում։ Այո, օրինակ, պարոն Փաշինյանը նշում է, որ սրտի ստենդավորումը դարձել է 250,000, թե ինչքան 1000 դրամ փառք աստծո, ես չգիտեմ գինը, սրտի ստենդավորումը, բայց 16 թվականին այդ գինը իջել էր 500,000 դրամ։ 17 թվականին այդ գինը իջել էր 700,000 դրամով։ Բայց հիմա իջել է 250,000։ Հա շատ լավ այն ժամանակ, բայց դա ներկայացնելու բանը, կամ ամենայն սիրած փաստերից մեկը ջրի սակագինն էր։ Մենք կարողացանք ի հեճուկս նախորդ ռեժիմի պայմանավորվածությունների սակագինը եւալն եւալ։ Ուրեմն տեսեք, սակագինը 2024-ին բարձրանալու է, ու դա նշված այն միկրո համաձայնագրում, եւ սակագինը չի բարձացել ի հաշիվ նրա, որ Վեոլիա ջուրին թույլատրել են ներդրումներ չանել, որոնք ներխացեցված էին պայմանագրում։ Նույն պատմությունը ելնելու է գազի հետ։ Հեսա, ես հույս ունեմ, որ այդպես չի լինի, բայց այդպես է լինելու։ Եվ կապված աշխատավարձերի հետ Վաղաշենք ջան, հասկանու եք, երբ որ ձերք բերումի մեջ կետը նշված է, այսինչ ամսաթվից կավելանան, կբարձացվեն աշխատավարձեր, այդ հոյակապը, որ դուք դա նախատեսել եք, շատ լավ է, ես ահավոր կողմնակից եմ դա, բայց մի անգամ հիմա են ծախել ուճակերտների մեջ ժողովրդի վրա, մի անգամ տարեվերջան մի 10 ժամանոց ասուլիսի ժամանակ են այդ ամենը ծախել ժողովրդի վրա, դա կոռեկտ չի։
Պարոն Խաժակյան, ներողություն, ինչից է դժգոհ Լուսավոր Հայաստանի իշխանությունից, ինչ չի արել անցնող 1 տարվա ընթացքում։ Անդրադառնալով այդ եզրույթի քննարկման, ես կարծում եմ, որ առ այսօր քննարկվել է այդ ժամանակահատվածը, թե ինչպես դա տեղի ունեցավ։ Ես հեղափոխությունը ոչ քաղաքագիտորենին պատկերացումներում գուցե անցալում եմ որպես երկարատև գործընթաց եւ համարում եմ, որ այն դեռևս պետք է գնահատվի, տալով հնարավորություն իշխանություններին այդ փոփոխությունն իրականացնելու։ Բայց եթե մենք արձանագրենք, որ 1 տարի անց այդ փոփոխությունները չեն իրականացվել եւ միտում անգամ շատ ոլորտներում բարեփոխում իրականացնելու, արմատական բարեփոխումներ, փոփոխություններ իրականացնելու չկան, ես ցավով արձանագրում եմ, որ այդ ուղությունը հեղափոխական չէ եւ որոշ ժամանակ անց կրկին այդ հնարավորությունը ժամանակային առով տալով իշխանություններին, մենք ցավոք կարձանագրենք, որ այն հեղափոխություն չէր եւ իշխանափոխություն էր, որովհետեւ եթե պետք է քննարկենք, որ Սերժ Սարգսյանը հիմնադրեց սուպերվարչապետական համակարգը եւ Նիկոլ Փաշինյանը դա շարունակեց, բնականաբար այդտեղ հեղափոխական բան չկա։ Եթե մենք պետք է մշտապես քննադատենք դատական համակարգը եւ հիմա չենք արձանագրում որևէ խոսք նույնիսկ դատական համակարգի ռեֆորմի մասին, հեղափոխության մասին չենք կարող խոսել, մենք վերցրել ենք նույն տրամաբանությունը, քաղաքական կառավարման տրամաբանությունը եւ փորձում ենք դրանով ավելի լավ բան ստանալ։ Ես իհարկե համաձայն եմ կոռուպցիայի դեմ պայքարը, ընտրությունները, մտնոլորտը, որը ավելի հանգիստ է մարդկանց մեջ, այս ամենը փոփոխված է միանշանակորեն, բայց մյուս կողմից ես չեմ կարծում, թե մարդկանց ակնկալիքը միայն դա է։ Գուցե էմոցիոնալ առումով առ այսօր մարդիկ այն ամենը, ինչ հիմա տեղի ունենում, կապված նախկին կոռումպացված նախարարների, գյուղապետերի, քաղաքապետերի հետ բացահայտումներին։ Ես կարծում եմ, որ ով հանցանք է գործել, ով կոռուպցիոն գործարքում է եղել, պետք է պատժվի, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ այն մտնոլորտը, որը ստեղծվում է պետական համակարգերում, ես կարող եմ այդ օրինակները շատ բերել քաղաքապետարանի պարագայում, բանը ասել է նրան, որ արդեն քննիչները ծիծաղում են այն գործերի վրա, որոնք ուղարկվում են քաղաքապետարանից, եւ դրանով իրական կոռուպցիան, երբեմնի իրական կոռուպցիան այսպես անտեսվում է, որովհետեւ եթե արդեն դա է մնացել, որ ուղարկում են եւ մտնոլորտը ստեղծվել, որ լավագույն աշխատողը ոչ թե նա է, ով լավագույն արդյունքը կցուցաբերի, այլ հնի վրա ամենաշատ գործի հարուցումը կուղարկի քնչական մարմիններին, սա խնդիր է առաջացնում կառավարչական տեսանկյունից։ Ես համամիտ եմ եւ հասկանում եմ մարդկանց, ովքեր էմոցիոնալ առումով սպասում են, որ հինը պետք է պատժվի, որովհետև համարում են, որ իրենց բոլոր պրոբլեմները գալիս էին հնից եւ դրանք պետք է այդ պատիժը կրեն, բայց այդ տրամաբանությունը գնահատել աշխատողի աշխատանքը ոչ թե ըստ կատարված աշխատանքի, այլ ըստ հարուցված կամ վերհանված գործերի քանակի, լավտեղ չի տան։ Հանգիստ նստեք տեղերդ, կփռենք ասֆալտին, արդյոք այս բառապաշարով պետք է ղեկավարել երկիրը։ Ճիշտ ասած, բանը, պարոն Պետրոսյան, կներեք, այս բանը շրջանը պատտվեց, ես ընդհանրապես չհասցրեցի արձագանքեմ, ու մեր երեք բանախոսներն էլ ըստ էությամբ մադիր դիրքերից են հանդես գալի, այդ իսկ պատճառով մի քիչ դե իշխանական դիրքերից բանը դուք իրավունք ունեք հանդես գալ։ Եթե թույլ տաք, ես արձագանքեմ։ Նախ, պարոն Պետրոսյան, դուք ձևակերպեցիք միմիտ, որ պետք չէ ներկայացնել ազգային ժողովի այդ դարպասների հետ կապված դարպասների բացումը որպես բան։ Ես ասենք դա մեր երկրում ժողովրդական խնդրեմ, էլի մի հատ հասկանանք ազգային ժողովի դարպասներ բացելը։ Պարոն Պետրոսյանը խոսքը չի գնում զուտ ազգային ժողովի դարպասների բացելու մասին։ Այստեղ ինչի՞ չէ շարժման 26-ը դրվել է բաց։ Այստեղ քաղաքական իմաստով տեղի ունեցել իրադրության փոփոխություն։ Հիմա դուք սա այդ համաձայնագիրը իրադրության փոփոխություն։ Եթե մենք այս շշերը կոտրում են հուշարձանների վրա, փոփոխություն, այն չի։ Եթե մենք այս կոնտեքստում ենք այս հարցը դիտարկում, այո, դա մեծագույն ձեռքբերում է, որովհետև ազգային ժողովի շենքից այն կողմ գտնվող մարդիկ միշտ եղել են ընդհանուր բանասանը։ Բայց մենք ազգային ժողովի շենքից դուրս հարգելի գործընկեր պատգամավոր։ Մենք հանդիպում ենք մարդկանց հետ, պարտադիր չի, որ դարպասները փակ է հանդիպում, մենք ենք հանդիպում։ Դե լավ է, կամ հիմա դրա համար, որ դարպասները բացելը դա ընկալվի որպես կառավարության ձեռքերում, դա շռայլություն է, դա քաղաքական իրավիճակի փոփոխություն է, իմ ասածը սա է։ Եվ այս նախ շնորհակալ եմ
մեր բարախոսներին, որ բոլորը երեքն էլ առնվազն երկուսը մեր գործընկերներից նշեցին, որ քաղաքական իրադրությունը իրոք փոխվել է, շատ գնահատելի, դա շատ գնահատելի, հիմա մարդկա օրինակ չէ, դա չի կարելի ասել, եթե դու տեսնում ես, բայց նաև ես չեմ ուզում բանանեմ այստեղ հանդես գամ ինչ որ մեկի դատա պաշտպանի դիրքերից, էլի ասեմ, որ ամեն ինչ տենց բան է, իդեալական է, ժողովրդի սպասումները իսկապես շատ են, այնել այս սա բանավ է չէ, էլի իրավունք ունենք իրար ընդհատել եւ դա չի նշանակում անհատական, ասենք ինչ է նշանակում, որպես ձերբերում ներկայացնում, որ վարչապետի ավտոշարասյունը կանգնում է կարմիր լույսի տակ, բայց ի՞նչ պետք է անի, չէ՞ որ նույն վարչապետ Նիկոլ Փաշինյան ասում է բոլորը հավասար են օրենքերը, պարոն Պետրոսյան, այսինքն այն ինչ որ կներեք, մի հատ ավարտեմ նոր, էլի խնդրում, այն ինչ որ իր պարտականությունն է բոլորիս, դա ներկայացնել որպես ձերբերում դա անհարմար է, ավելի կարևոր բաները ժողովուրդը սպասում, եղբայր ջան, ես ձեզ այն շատ հարցերցան մակարդական նույնն է, արտարգախտը շարունակվում է, կարմի լուսի տակ կանգնելը ներկայացնում է, ուրեմն պարոն Պետրոսյան, այդ ամեն ինչը ներկայացում է քաղաքական մթնոլորտի փոփոխության կոնտեքստում, ինչը միջը դա չի, դա չէ, մենք չենք դարձել առաջ, գիտեք այստեղ խնդիրը կարճ ժամկետի կամ երկարաժամկետի չի արել նրա համար, որ վարչապետը կարմիր լուսի տակ կանգնի, արել նաև նրա համար, որ իր վարչապետը կարմիր լուսի տակ կանգնի իր ամբողջ ավտոշարասյունով, ուղղակի ես չհասցրեցի եւս արձագանք եմ, հիմա ես էլ ինձ բան ասելու, այսօր արձագանք եմ, հիմա տեսեք Հայկ ջան, կներես, մի վարկյան, դու նշեցիր իրավացիորեն ջրի սակագնի փոփոխության հարցը, որ լինելու է 24 թվին, իսկ քեզ հարց եմ տալիս, պարոն Մամիջանյան, 19 թվին լինելու էր, թե չէ։ Իհարկե լինելու է։ Թանգացում եղել է, թե չէ։ Ոչ։ Դա ում ձեռք բերում։ Բայց ես ասացի, իհաշիվ ինչի է, իհաշիվ ներդրումներին։ Ուրեմն չի կարելի, չի, ուրեմն չի կարելի, չի կարելի։ Ամեն, տեսեք, ես ասում եմ, ես ինչ որ մեկի իրավապաշտպան, դատապաշտպանը չեմ, պարոն Պետրոսյան, բայց չի կարելի ակնհայտ, ակնհայտ ձերբերումը ներկայացնել ներդրումների ինչ որ բացասական կոնտեստով, ջուրը պետք է թանգանալ, չի թանգացել, սա հաշիվանա, ու ոչ մի այն ջուրը, ու ոչ մի քննարկում է, ինչի հաշիվ է դերունացել, ինչի մասին, ուրեմն ասեմ ձեզ, դա տվյալը հնչեր, անկես ասած, չէ՞ դե հարց է տալիս պատասխանը, հիմա տվյալը հնչի, նախ հետից ստուգված տվյալ չի, երկրորդ, ամուսնությունների աճ, ասենք ինչ է նկատունի, փաստական ամուսնությունների, թե ձևակերպված, մենք իրավաբան ենք եւ պետք է իմանանք, որ ամուսնությունների թիվն ավելացել է, ամուսնալուծությունների թիվը նվազել է, ներկայացնում է կառավարությունը, այդ ամուսնալուծություններին է, այդ ո՞նց է, մի րոպե էլի, կներեք, ներողություն էլի, միապ հարց, այդ ո՞նց է, որ մենք ամեն օր լսում ենք, որ մի քանի զույգ ամուսնալուծվել է, հանկարծ վիճակագրություն այլ բան է, ես ճիշտն ասած չեմ ուզի բոլոր դժբախտությունները գցեք, էլի նման ասենք, չի կարելի դրապած ցուրկ տակ ամեն դեպքում, չկա տենց բան, արված գործը նսեմացնելու ցանկություն չկա, ես նոր եմ ասեցի, ես հայտնում եմ ձեզ, պարոն Պետրոսյան, եթե Փաշինյանը ձախողի դամը բոլորը ձախողում, այս ինքն է վարչապետ, բաղը ինքը չի լինելու, այսուն է ձեր, պարոն Մամիջան, հեսա դրա մասին կարկասում, այսինքն թե չկա անձնական խնդիր, մենք այն ինչ որ ասում ենք, պետք չի ընդունել թշնամաբար, մենք ասում ենք, իշա Հայաստանի, իշա մեր ժողովրդի զարգացման, բարգավաճման, իշա մեր պետականության ամրապնդման, բայց չասենք, բայց այլ ինչի՞ համար ենք ընդդիմություն, որ չխոսենք, դե գրեք համանդրության մեջ, որ ընդդիմությունը չունի քննադատելու իրավունք, բրցնենք, բարի, ես հենց պարոն Հակոբյանի ասած հակադարձով շատ ուրախ եմ, որ ինքը դա ասեց, նախ ես էլ եմ որոշակի փոփոխություններ նկատում, բնականաբար գյուղատնտեսության ոլորտն իմ ամենասիրած ոլորտն է, բազմաթիվ ձեռքբերումներ կան այդտեղ, ինչպես նաև բազմաթիվ ծերացումներ, բայց խնդիրը հետևյալն է, պարոն Հակոբյանը նոր ասեց, նաև ձեր վարչապետը, պարոն Մամիջան, միանշանակ ես դա հասկացել եմ անցած տարի մայիսի 8-ին 9-ին 8-ին, խնդիրը նրանում է, որ պարոն Փաշինյանը դա չի հասկացել, ու բացատրեմ, թե ինչի չի հասկացել. Երբ որ պարոն Փաշինյանի նկատմամբ որևէ քննադատություն է տեղի ունենում քաղաքացիների կողմից, հպարտ քաղաքացիների կողմից, համացանցային խուլիգանները գրում են, դա կոչվում է, որ հին ռեժիմի մնացորդները եւ այլն եւ այլն, եթե մենք համարձակվում ենք ճակերտների մեջ ինչ որ բան քննադատել, այ դուք այսպեսի բան եք փորձում, ես մի քանի անգամ դա ասել եմ եւ նորից եմ ասում, Պարոն Փաշինյանը եւ իմ գործընկերները, այն գործընկերները, որոնք այս պահին գրավում են հիմնականում գործադիրում պաշտոններ, պիտի հասկանան, որ նաեւ մեր առաջ են հաշվում, իսկ երբ որ ես ասում եմ մեր, ես նկատի ունեմ պարոն Փաշինյանի երազած մահացած, բայց իրականում ոչ մահացած 60,000 առնվազն 60,000 ձայն հավաքած Հայաստանում 4-րդ քաղաքական ուժին,
որին պարոն Փաշինյանը համարձակվում է իր ասուլիսի ժամանակ որակել կասեցված, մահացած։ Ես ամեն օր այդ մահացած ուժում օրական 1-ից 2 նոր գրանցվող հուսակցական եմ ընդունում, երիտասարդների հետ եմ ես մենակ աշխատում։ Այդ ես սպիրիտիկ սեանսերով եմ զբաղվում, չեմ անիմաստ գործ։ Ես կարծում եմ, որ ակնկալիքների մասով մենք առնվազն պետք է ֆիքսենք այն, ինչ ասում է վարչապետը, մարդկանց ընկալումների մեջ, սպասումների մեջ տեղավորվում է, թե ոչ։ Փոխվել է շատ բան, շատ ու շատ բաներ, լավ, վատ, հարցը դա չի։ Հարցը այն է, թե մարդիկ ինչ էին ակնկալում։ Օրինակ, ինչի՞ չեք ասում, որ փոխվել է սեռական, ոչ ավանդական կողմնորոշում ունեցող տրանսգենդերները մտնում են ոստիկանություն, ոստիկանացեցում ու անպատժում։ Ինչի՞ չեք ասում, որ փոխվել է։ Ես ուզում եմ խոսել, ես առաջին հերթին ուզում եմ խոսել այն ակնկալիքների մասին, որոնք մարդիկ ուզեին։ Դրանք վերաբերում են մարդու կյանքի առաջնային պահանջմունքներին։ Դա վերաբերում է մեծ առումով տնտեսությանը, դա վերաբերում է մարդկանց, չգիտեմ, գործազրկությանը, ներդրումներին։ Գիտեք, միշտ կարելի է ցանկացած պարագայում գալ իշխանության եւ աշխատավարձը բարձրացնել։ Դա միշտ կարելի է անել ինչ որ բանի հաշվին, բայց դա գովելի է եւ ձեռք բերում այն ժամանակ, երբ որ եղել են ներդրումներ, ստեղծվել են աշխատատեղեր, փող է եկել երկիր եւ ինչ որ առումով մենք դրական առաջացնում ենք։ Կարծում եք 1 տարին բավարար է ձեր նշած սոցիալական վիճակը բարելավել։ Ձևավորվում է նաեւ մի քաղաքական ռետորաբանություն, որը տեղ չի թողնելու ներդրում կատարելու համար, որովհետեւ ներդրողը խոշոր կամ միջին, որ պետք է գա եւ առնչվի քաղաքային կամ կենտրոնական իշխանության հետ եւ ինչ որ բարդություններ փորձի լուծել, քննարկելով, բանակցելով, եւ նայում է հերոստատեսությամբ, որ ներդրողի վրա բղավում են, վիրավորում են, ներդրողներին կապում են այս կամ այն անձանց հետ, ստեղծվում է մի հատ միջավայր, որտեղ որևէ ներդրող այդ ցանկությունը չի ունենա գալու եւ ներդրումը կատարելու, որովհետեւ այդ երաշխիքները, որոնք որ պետք է ստեղծվեն, դրանք միայն այն պրոբլեմներով չեն պայմանավորված, որոնք նախկին իշխանությունները ստեղծում էին։ Դա նաև միջավայր է, դրական միջավայր, կանխատեսելիության միջավայր։ Դա ինչ լուրջ բաց թողումներ է գտնում ներկայիս իշխանության մեջ։ Ամենալուրջ բացերը հաջողություն չունեն։ Ես կարծում եմ, որ այո, իներցիոն կառավարում է իրականացվում, վերցրել է նույն քաղաքական, նույն համակարգը, պետական համակարգը։ Պարոն Պատրոսյան, չէ։ Խոսքը ամենայն հավանականությամբ սուպերվարչապետական համակարգի մասին է, որը մի հատ պայմանը, տեսեք, մեզնից յուրաքանչյուրը էլի եմ կրկնում, ինչ որ բանը, գոնե այդ դեպքում թույլ տվեք, բոլորից հետո ես արձագանքեմ, էլի, որովհետև դրա կարիք չկա։ Թույլ եք տալիս, բանը, տեսեք, նախ բացարձակապես իրականությունը չի համապատասխանում արժե համակարգի հետ կապված, այսինքն ինչ եք ուզում ասենք, պարոն Պետրոսյան, ինչ եք տրանսգենդերը ինչ իրավունք ունի, մի վարկան, պարոն Պետրոսյան, դուք ասում եք ազգային իշխանությունը վերցրել է նախորդ իշխանության արժե համակարգը, մի հատ ազգային ասում եմ, հիմա ասում եմ, ուրեմն կադրային քաղաքական սկզբունքների մեջ ոչ մի տարբերություն չկա, պարոն Պետրոսյան, յուրայինների տիրություն անելու մթնոլորտը իշխում է նաև հիմա, ով քայլել է անկախ իրակարտական ցենզի, պարոն Պետրոսյան, դե բա հարցը դուք եք ասում, նախ քայլողների մարդը քայլել է, որակումը ժամանակին կարգին չոչ չի կարացյանի, հիմա քայլել է դառնա բարձրաստիճան պաշտոնյա, ովքեր են պայքարը, որտեղից է պայքարը սկսել, անվանական նայեք, տեսեք այդ մարդիկ հիմա որտեղ են գտնվում, ուրեմն ես հստակ ասում եմ, մի մասին դեք դասավանդել եմ, ժամանակի որ ուսանողական վկայականը կործանեն չէին իշի որտեղ սովորում, լավ, հիմա որակումներ հիմա մեկն էլ կարա ձեզ տա, թող տա, ես կպատասխանեմ, հիմա տեսեք, ես իմ բոլոր ասածների տակ ստորագրում եմ, տեսի մասածների ասածների տակ չենք ստորագրում, պարոն Պետրոսյան, պետք չէ տոնայնությամբ, իմ ասած ի՞նչ է, իմ ասած ի՞նչ է, հիմա տեսեք, քաղաքական իրավիճակի փոփոխություն միանշանակ եղել է, դուք բոլորը դա ընդունում եք, հիմա ասեմ, էլի չի, ամենուր մարդը ձերբակալում, պարոն Պետրոսյան, մի վարկյան, հիմա դուք ասում եք արժե համակարգ են ժառանգել, այսինքն դա այդ մեկնաբանությունը դուք կարող եք այսօրվա իշխող քաղաքական ուժի կադրային ներկայացվածությունը պարլամենտում համեմատել իհարկե քաղաքական ուժի, այնտեղ պետ պատգամավոր կա, որի այնտեղ գտնվելը պետության վրա անհարկի բեռ է, հիմա ես անուններ չեմ տալի, ոչ թե որ վախենում եմ, անհարմար է եթերում անուտակ տվեք, ես ասում եմ ժամանակին ազգային ժողովը, պարոն Պետրոսյան, ձեր պատասխանը ամբողջական չի, դա նշանակում է ձեր օրենսդրական նախաձեռնությունների քանակը մի հատ վերլուծեք, 80-ը պատգամավոր կոնկրետ իմ 8-րդ օրենսդրական նախաձեռնությունները չեմ ասում, պարոն Պետրոսյան, չէ, լսեք, ուրեմն ես ասեմ, ձեր դաշինքում
կան եւ շատ արժանավոր, հարգված, փորձառություն ունեցող մարդ, բայց պատգամավոր կա, նորից եմ ասում, որ իրան համապատրաստից հարցնես ազգային ժողովի գործունեությունը, որ իրավական ակտով կարգավորում, կամ թե պատգամավորը, պարոն Պետրոսյան, ինչի՞ չեք ասում, ով է կոնկրետ այդ պատգամավորը, ես եթերում անում եմ, հիմա եթե ես ձեր ֆրակցիայի նման բանը որ խմբի մեջ եմ, ես ձեր ֆրակցիայի ձեր օրենսդրական նախաձեռնությունները մնաց վերցե քանակականի 88 պատգամավոր ունեք, 8-ը օրենսդրական նախաձեռնություն չեք ներկայացրել, ուրեմն եթե դուք մի գլուխ մերժում եք ընդդիմության նախաձեռնությունը, ուրեմն նման ներողություն պարոն Ամիջանյան, փրել ասֆալտի մի ներողություն կպատասխանեք, այդ հագիստը ստեք դեր հարցերով հնարավոր է որ մեզ անընդհատ պատասխանեք, տեսակետներ ներկայացնենք, թե չէ պարոն, չէ, բայց դու բան եք ասում, որը իրականությանը, որը իրականությանը ամբողջապես չի համապատասխանում, ես ուզում եմ դրան արձագանքել, ասպեկ արժե համակարգի այն ժամանակ էր հանրապետականի ժամանակ, ինչ ներողություն ունեմ, քաղաքական ընդդիմախոսները մի քիչ ակտիվանում էին, վարչական ապարատը լցվում էր, չի եղել այդպես, բայց մոտ է չի եղել, կոլոս մենք կապած ընտրությունների հետ, այո, ընտրությունները չեն ողոքարկվել ծառայական դատարանում, բայց ասել գոնե ինձ որպես ռեյտինգային տեխնացու կամ իմ գործընկերն էին, որ դրանք եղել են առանց վարչականի կիրառման եւ այլն, դա հեքիաթ է, որովհետեւ մեր գործընկերներից շատերը չէին կարողանում վարչականի կիրառման պատճառով շտաբ վարչակարել Երևան, շատ լավ, Երևան քաղաքի կենտրոնում եւ այլն եւ այլն, որոշակի նախ դա հրապարակվել է, մեկ, երկրորդը, որովհետեւ այն մարդիկ, հեսա ասեմ, վարշան ջան, հեսա ասեմ, վարշակ, հեսա ասեմ, նայ, վարշան, պարոն Պետրոսյան, չէ, գիտես, ես թողեմ հանգիստ իր այդ բանավիճակ, տեսեք, մեկ, որովհետև իմ հետ հանդիպելու, իմ գործընկերների հետ հանդիպելու պատճառով մարդկանց պետական նախարարը կանչել է իր աշխատակցին իմ ստատուսը լայքելու համար, իհարկե չեմ հրապարակելու ոչ նախարարի անունը, ոչ աշխատակցի անունը, որովհետև այդ մարդը պիտի աշխատի, իհարկե չեղա, մենք հիմա ես էլ կարամ ասեմ բանը, իշխանությունը պահանջում է անունը, չի ասենք ինչ նշանակում չեմ տալու անունը, ես անունը ինչ նշանակում չեմ տալու, կոնկրետ անուն պետք է տակ, որ ինչ-որ պրոցես գիտեն, ես էլ կարամ հիմա մի հատ բան պարոն Պետրոսյանի Երևանը գիտեն, մեկ, երկրորդը փաստացի երևի առաջի 5 տեխնացուներից 4-ի վրա այդ պահին կանչումներ էին տեղի ունենում ազգային հավատամության ծառայություն, ոստիկանություն հրապարակել, ի՞նչ, ի՞նչ, ի՞նչ հարցով կանչումը ժողովրդական օբանիսյան աշխատի, հա դե չէ, բավական հավատամ շատ է Երևանը, լավ, թույլ տանք բանը, թույլ տանք Երևանի հավաքան ընտրությունների նախորդ օրը ոստիկանությունը առանց հիմնավոր պատճառի գրավեց մեր աջակցանքի տարածքային կառույցը, մարդկանց ձերբակալեցին, այսօրվա դրությամբ բանտրական շենքերին բաժանում այնտեղ, եկել են տվյալները ճշտելու, ինչ որ մեկին անհարգի նեղություն, չէ, ես չգիտեմ դա դատաչալիս եք, բանտրական շենքերին բաժանում եք մարդիկ, եկեք դեպիից, եկեք, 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 ես չգիտեմ իրավական պրոցեսի, ես չեմ ասում, եկեք խոսենք, դե անդադ դուք խոսում եք, չէ, ավարտենք, ես ավարտենք, ավարտենք եւ լսենք կապած անունների հետ, մենք ունենք փոխթաղապետ վարչական շրջանի ղեկավարի տեղակալ, որ բարձրագույն դիտություն, աչափնի աշխատ, չի ասես դից բան չկա, ուզում էին իմ տեղեկությունները, ուզում էին նշանակել վարչական, ուզում էին նշանակել վարչական շրջանի ղեկավար, չէ, ոնց որ չկար այդ առաջի 20-30 հոգու մեջ, ուզում էին նշանակել վարչական շրջանի ղեկավար, վայ պարզվեց վարչական շրջանի ղեկավարը, նշանակեցի վարչական շրջանի ղեկավարը, ասեմ մարդու չասեք, Մալացիայի Սեբաստիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարը ունի բարձրագույն կրթություն եւ իրենք դա անդամ, դա օրենքով թույլ է տալիս, թե չէ, ես պնդում եմ, հիմա եթե օրենքով թույլ չի տալի, ախր դուք հիմա մի մարդու եք ես ասում, որը այդ օրենքի, չգիտեմ այն դեպքը լսել եք թե չէ, երբ որ ես խորհրդականի պաշտոնից ազատվեցի դարձյալական, հիմա դա օրենքը թույլ չեր տալի, որի մասին, այսինքն դե հիմա լսել եք, դուք ասել եք, հիմա եթե օրենքը թույլ չի տալի այսօր կամ իշխանություն, ուրեմն ես ձեզ հստակ ասում եմ, օրենքում կետ կա, որը որ թույլ է տալի, ես ինքս չգիտեմ, թե չէ այդ մարդը այդտեղ չէր պաշտոնավարի, մեզ բացառվում է, բարժան, օրենքը մի կողմ կներես Դավիթ ջան, օրենքը մի կողմ դնելով, թե պետք է ըստ իմ տեղեկությունների էլ վարչական շրջանի ղեկավարտի բարձրագույն կրթություն ունենա, դա ցենզա, բայց այնուամենայնիվ ես համարում եմ, որ աչափնյակցիները մի քիչ ավելի լավ հերախոսին, մի քիչ ուշադիր լինող եւ չկործնող վարչական շրջանի ղեկավարի տեղակալ են
տեղակալի են արժանի։ Այդ կապված այդ մարդու հետ անունները իրոք անուն տվեցի։ Պատգամավորների հետ կապված պատգամավորը, որը հարևան երկիրը անվանում է ավտորիտար, մեր վաղեմի ծանոթ Հայկ Կոնջուրյան եւ այլն, ամեն ազգային ժողովի նիստից հետո ես ինձ խոսում եմ։ Բայց Հայկ Կոնջուրյան դրանից հետո արձագանք է, չէ՞ խոսես դրա մասին եւ ասես, որ որոշակի ձևակերպումների մեջ սխալներ է դերի ունեցել։ Այն 20 տարվա ընթացքում ինչ սխալներ մենք արել ենք, կներեք։ Ես փակեցինք թեմա։ Դից չի կարելի։ Իսկ ինչ վերաբերում է կոռուպցիայի դեմ բռնելով շինծու կամ ոչ շինծու, այնտեղ լիքը ոչ շինծու գործեր կան, որոնք ամբողջ օրենքի շնորհակալություն որոնք միանշանակ, օրենքի ողջ խստությամբ պիտի դատվեն, բայց այդպես կոռուպցիայի դեմ չեն պայքարում։ Կոռուպցիայի դեմ պայքարում են մարմիններ ստեղծելով եւ ինստիտուցիոնալ։ Հայաստանի Հանրապետությունում պիտի լիներ երկու աշխարհոցի պայքարում, որ ձևերը գիտեք, 20 տարի իշխանության նախ պայքարում ենք երկրորդը լսի։ Հայաստանի Հանրապետությունում երկու Օրինակ Դավիթ Սանասարյանի անմեղության կանխավարկածը մեկի ղեկավարը մեր վաղեմի ծանոթի իմքո Էսպայն իրա դեմ հենց կոռուպցիոն սկանդալ կա, էլի անմեղության կանխավարկած այդ կապածո շիման Դավիթի մասին ասած, եւ երկրորդը պետք է ստեղծվեր էթիկայի հանրաժողովի առավել լայն հնարավորություններ տվող օրենսդրական իրականություն դիտածը չարվեց մեռակ հետաձգելով մեկ ազգային ժողովով, մեկ կառավարությունով։ Ո՞նց եք պայքարում։ Ես մենք թեմայից ճիշտ ասած, այսպես քաղաքային իշխանությունից գալով մի քիչ ավելի կոնկրետ հարցերի վրա եմ առընդհատ ուզում կենտրոնանալ։ Չէ, չէ, ամեն դեպքում հարցի կոնկրետության առադառնանք, էլի։ Եկեք առադառնանք ընդհանուր առմամբ քաղաքական մոտեցումներին։ Նախ ես նախընտրական շրջանում նույն բանը պետք է փաստեմ, որ մենք ունեցել ենք տեխնազուներ, ովքեր հրաժարվել են տեխնազու լինել, որովհետև պետական մամնի իրենց վերադաս ներկայացուցիչը փոխրեց խնդիրը, քննդրեք ձեր տեխնազուների ու ձեր մեջ 2017 թվին դուք ելքի ընտրությունեն բավականաչափ ակտիվ էիք, մի հատ բան եզրեր անցկացրեք ու գնահատական տվեք, ի՞նչ եք խոսում պարոն Խաչակյան։ Այդ մասով համեմատության եզրերը թույլ են։ Հիմա ես ասում եմ, ընդունում եմ, ճիշտ եք, հիմա հաջորդ բանն եմ ասում։ Ժամանակին հանրապետականներին մեղադրում էին, մենք էլ էինք ասում, որ ազգային ժողովում նրանք կնոպկա սեղմող են, բանում ավականիում ձեռք բարձրացնող են։ Հիմա մենք խնդրում ենք, ասում ենք ժողովուրդ ջան, եկեք ձեռք բարձրացրեք, որ քվորում լինի։ Հիմա այն ժամանակ ազգային ժողովում մենք ունենք մի խումբ պատգամավորներ, ում ողջ ժողովուրդը, չգիտեմ, անընդհատ տարածում են տեսանյութերը, որտեղ ինչ-որ մի վիրավորական խոսք էին ասում, հայոյանք էին ասում, ասում էին, սա պատգամավորի ինչ պավածք է։ Հիմա մենք ունենք անգործություն մի խումբ պատգամավորների կողմից, ես ասում եմ որպես ազգային ժողովից դուրս մարդ, այսինքն դրսի տպավորություն։ Ավականո մասով նույնն եմ հաստատում։ Ասում եմ, մենք նիստի կեսից պարզվում է, որ քվորում չունենք, ինչի՞, որովհետև մարդիկ թողել գնացել են, ուշանում են։ Հիմա այս խնդիրները, այս մոտեցումը, պարոն Խաչակյան, չի կարելի օթի մեջ տենց մեղադրանքներ ասել։ Ունենք անգործության մատնված պատգամավորներ, ասեք հրապարակային այս ինչ մարդը անգործությանը մատնված, թե այդ մարդը ես կարող եմ, եթե այդպես լինի, ես ասում եմ մի քանի հոգու մասին խոսեմ, ովքեր աշխատում են ընդհանրապես, ես ասում եմ կարող եմ այդ դեպքում անուններ տալ, ում տեսնում եմ, որ ինչ որ աշխատանք են պարոն Խաչակյան, ուրեմն ձեր տեսնել չտեսնել դա քաղաքական որակում լինի չի կարելի։ Ես որովհետև դուք ճիշտ եք, բայց ավելի վատ բան ասեմ, որ մեր ներսում չեք, չի կարելի տեսնել։ Ես օրինակ ուզենայի, որ մեր իշխանության, որ իշխանության ներկայացիչը խոսի տնտեսական հեղափոխության մեկնարկի մասին։ Պաշտոնապես հայտարարվել ամենաբարձր մակարդակում, որ տնտեսական հեղափոխության մեկնարկը տրված է։ Ճիշտ է, հարցեմ։ Հիմա խնդրում եմ դուք մեզ լուսավորեք ոլորտի մասնագետ, քաղաքական դաշտում բավական երկար գործունեություն ծավալ մարդ։ Երբ է վերջի անգամ եղել, որ Հայաստանի Հանրապետության բյուջեն գերակատարվել է 62 միլիարդ դրամ։ Ուրեմն դա ավանսային մի վարկյան։ Տավյալա, դա դեռ իրականացված չի։ Դա դեռ ավանսային վիճակում է։ Ես ուրիշ հարց եմ տալի։ Հիմա տնտեսական հեղափոխության չեք պատասխանել։ Օրինակ քաղաքի բյուջեն գերակատարվել է, այս կարող։ Ավանսային տվյալա դա, դա իրականացված չի դեռ։ Ասում եմ, այսպես կլինի, եղբայր, բավականա ժողովրդի կերակրել, ինչ է լինելու։ Ես պատասխանեմ, Պարոն Պետրոսյան։ Պարոն ջան, մի վարկյան։ Ես պատասխանեմ։ Չէ, ինձ հետ է դերքին մի հատ լսել։ Ես Պարոն Պետրոսյան։ Ես ասեցի։ Պարոն Պետրոսյան, ես բանախոսամ, ոնց 17 թվականին հայտարարվել է։ Օկեյ, թող վերջացնի, ինձ հետ է դերքին։ Այդ դուխտը դվեք, թող։ Հետո ես ճանաչեմ։ Դա։
Այսօր եթե բյուջետային տարին չի ավարտվել խոսել բյուջեի գերակատարման մասին, ես նորից եմ ասում, թե պարտադիր չի տնտեսագետինես, դա ավանսային տվյալ էլ եմ ասում։ Հիմա ես ձեզ հարցնեմ, եմ տնտեսական հեղափոխության մեկնարկը, կոնկրետ մի հատ փաստ։ ՀԴՄ-ն չի ասես դրա պատասխանը։ Դες, ուրեմն ես դրա ասում եմ, գոբերնացունից Պարոն Պետրոս, ուրեմն հարցի պատասխանում, էլ ասեմ ավելացնեմ։ Մի տարի է խոսում են անցումային արդարադատության մասին։ Դերա մեկ որպես միավաշխարություն լուր տարածվեց, բայց այս նախագահը ասել է, դες Պարոն Պետրոս, օտարնական լսումներ ընդունում եք, որ տնտեսական դաշտում գործունեություն ծավալելու համար այժմ դաբրոներ պետք չեն, արդար վերահսկողություն կգնա, ներդրողների համար հավասար պայմաններ կան, ներկրումների համար ընդհանուր առմամբ հավասար պայմաններ կան, սա ընդունում եք թե չէ։ Ոչ, ասեմ ինչու։ Բացատրեք ինձ։ Փորձելա ինչ որ ձեր մի ծանոթ, ասենք բենզին ներկրի չի ստացել։ Ես էլ ծանոթ չունեմ, որ բենզին ներկրի եւ գանգատվի դրա պրոբլեմներից, բայց գիտեմ որ հետեւյալն է իրականությունը։ Այսօր ոչ մի ներդրող էլ Հայաստանում ներդրում չի անում, ասում եք հեղափոխություն որ լինի, ազգային ժողովում քաղաքական ուժերի հարաբերակցությունը որ փոխվի, ներդրումները բանը դեռ ներդրում սպասում։ Պարոն Պետրոսյան, ուզում եք մի քանի հատ նշեմ։ Սկսած Կոտայքի մարզի լիֆտերի գործարանից մինչև հարց, լավ, էդել ես որ։ Մի րոպե կաները, ասեմ, ոչ մի ներդրում չկա, ուրեմն նույն պրոբլեմները ստանոկները վերել են տարածքը արդեն վերջացել է։ Ինչն է հարգելի գործընկեր, հարցը տվել եք, լսեք, ինչն է միշտեղ է։ Հարցը տվել եք, լսեք։ Գործարանը միշտ էլ բացվել է, հա։ Ահա, ուրեմն գործարանները բացվում են 4 օր, ոչ մի ներդրում Հայաստանում չի արվում։ Հակած կոստյումը այսօր։ Այսօր քտրականությունն է դրվում նաև վարչարարության հարցում։ Այսօր դուք շատ լավ գիտեք, որ մենք նախկին միլիոնատեր դոլարային պաշտոնյաներ ունենք, որոնք ազատության մեջ վխտում են եւ ամբողջովին դիտակ են։ Եվ այսօր ոնց որ վարչարարությունը մենակ մի ուղղությամբ ակնում։ Ուրեմն պարոն Պետրոսյան, հստակ ձեզ ասում եմ, ես ձեր հետ համաձայն եմ, որ մենք ունենք այսօր պաշտոնյաներ, որ նախկին պաշտոնյաներ, որոնք դեռևս քրեական, այո, քրեական գործերով դեռևս չեն ասել։ Եթե կլինեն, մեղադրական դատավարտություն ես կծապարեմ։ Նաև ընդունում եմ պարոն Պետրոսյան, բայց նաև ընդունում եմ, ու դուք ինձ հետ պետք է համաձայնվեք, որ լիք բավականաչափ շատ արդար դատական պրոցեսներ են սկսած, մինչև մեղադրական, մինչև դատավճիռ չլի օրինական ուժի մեջ, բայց մենք հիմա մենք չենք կարող դատողություն անել արդարադատական որակի մասին, բայց հիմա դուք ինչ գիտեք մարդը ազատության են հանրապետական գործերով կարողանալ ասել։ Անվերջ դատավարությունները ձգվում։ Ոչ մի տարբերություն չկա։ Ոչ մի տարբերություն չկա արդարադատության եւ արդարության դեֆիցիտի հարցում։ Գիտեք որն է տարբերությունը։ Ուրեմն Պարոն Պետրոսյան, չեմ համաձայնվում։ Չէ, չեմ համաձայնվում։ Իրոք չեմ համաձայնվում ձեր հետ։ Ասեմ որն է տարբերությունը, որովհետեւ մենք վերցնում ենք երկու հատ դատական գործ։ Ու եթե ինչ-որ մարդը ինձ համոզի, որ այն գործը, որը հմեկով լուսաբանվել է պարոն Գրիգորյանի հետ կապված, ավելի վատն է, քան եթե հանգարց հայտնաբերվի, որ ՊՎՑ պետը զբաղվում էր կոռուպցիայով, անհնար է ինձ դրան նման ասել։ Նույնքան պետության դեմ դրան։ Ուրեմն պարոն Մամիջան, ես ի տարբերություն ձեզ ուղակի չեմ մտնի այդ դատական պրոցեսի մեջ, գնահատական չեմ տա, գնահատական չեմ տա, գնահատական չեմ տա, բացարձակ, բայց գնահատական կանոնակ դա, լսեք։ Այդ ո՞նց է ստացվում, որ պարոն Գրիգորյանը, մավել, պարոն Գրիգորյանը իր առողջական կարգավիճակը հաշվի առնելով կարող էր խոչընդոտել դատական պրոցեսին, ու իր գործը վերաբերվում էր արդեն տեղի ունեցած չարաշահումների մասին, իսկ պաշտոնյան, ով որ այս պահին է նոր դուրս եկել out of office, կարելի ասել, ինքը չէր կարող խոչընդոտել։ Ես բացարձակ չեմ ուզում դավային կալանավորեն, կալանքի ձևով փոխեն, բայց քննիրը վերաբերվում է, որ մի պարագայում դա հմեկում գնում է կռիվ կինո 25 րոպեանոց հայլուրից առաջ եւ հետո եւ ժամանակ, որի անոնսը տալիս է Հայաստանյաբության վարչապետը, իսկ մյուս պարագայում դելավ ամեղության կարգներ, ես դեռ չեմ ավարտ, ամեղության կանխավարկած, այդ ամեղության կարգավարկածը մենակ իր վրա է աշխատում, կապված ձեր հարցի հետ։ Ես չեմ կարծում, որ մեր քաղաքական դաշտը, նույնիսկ հաշվի առնելով այն փաստը, թե հաճախ իմ խորին համոզմամբ դա մեծ բաց թողում է եւ առողակարգը դրան պիտի ուշադիր լինի, թե ինչպես է երբեմն հանդես գալի Հայաստանյաբության այս կամ այն պաշտոնյան, կոստյումի այս կամ այն մարդու կրելու խնդիր կա։ Հասկանում եք, յուրաքանչյուր մարդ կարողացում է իր քաղաքական համակարգը, բայց մի պարագայում նախագահ Սարգսյանը
հազվագյուտ որպես ներկայացում, այսպես ասած, իրա ձեռքբերումների ներկայացում էր, օրինակ ՍԵՊԱ-ի կնքումը Եվրամիության հետ։ Իսկ պարոն Փաշինյանը ներկայացնում է, որ 65, հա, 65 միլիոն դրամի ՀԴՄ-ը խփվել անցած տարի։ Բայց դու չի 65 միլիոն հատ ավել։ Okay, կխառնեմ, բայց մեկը դա չի հանում այն փաստը, որ բյուջեի մուտքերը անցած տարի եղել են 99.8% կատարում։ Այդ ֆոնդսը որ դա մեր կառավարության, դա մեր կառավարության շնորհն է եղել։ Եթե դուք որպես ձեռքբերում նշում եք, որ այսքան հատ ավել ՀԴՄ-ա կնքվել, դա ենթադրում է, որ մուտքերը պետք է աճեն, բայց դուք հազիվ կատարում եք մուտքերը։ Իսկ այն հարցին, թե երբ է գերակատարում եղել, նախ համաձայն է պարոն Պետրոսյանը, դա գերակատարումը ավանսային է, ամեն տարվասկիզ գերակատարումը մուտքերի, եւ երկրորդ դա տեղի անում։ Ուրեմն տեսեք, նախ դատական համակարգի հետ կա, դատական համակարգի հետ կապված, չէ՞ կարճ արձագանք են, բայց Ժորժ ջան, դուք Չէ, բայց հիմա դուք հասկանում եք, դուք երեք քննադատում եք, ես պատասխանում եմ։ Արաժեշտությունը ո՞նն է, որ դուք անընդհատ պատասխանում եք։ Ասեմ, որովհետև հիմա քննադատում եք։ Ես ամիջանյան իմ կողմի շատ հարգելի, մտած դատական պրոցեսի դատական կզրուցենք հաջորդ անգամ, պարոն Խաշակյան։ Ահա հիմա մեր անգամ պետք է ամեն խոստակից հետո արձագանքի նարություն։ Պարոն Խաշակյան, լսում ենք ձեզ։ Խոսվեց դատական գործերի մասին։ Ես կրկին ուզում եմ իմ օրինակներից բերել քաղաքից, գնումների հետ կապված, որը եւ արդեն վերջերս շատ աղաղակող դեպքեր է հնչեցնում։ Երեք քաղաքապետի տեղակալը հայտարարեց, որ դատախազությունը գրություն է ներկայացրել եւ ուսումնասիրել է, արդյոք կար հանցակազմ քաղաքապետի կոնկրետ գնումների դեպքում, հայտնի է բեռնատարների գնումները, եւ ներկայացրել է, որ հանցակազմ չի հայտնաբերվել։ 24 աղպատար մեքենաների գնումը գտնվում է ներկայումս դատարանում, այսինքն օրինականությունը վիճարկում է քաղաքապետարանը, բայց կա արդեն իրավաբանական ուժ ստացած փաստաթուղթ, որ գնումը անօրինական էր։ Հիմա եթե պետք է ասես գործեր հարուցվեն եւ ասեն, չգիտեմ, վարչապետն էլ ասում է, իմ բարեկամի նկատմամբ գործ հարուցեցին, բայց հետո այդ գործը կարճվի արագ, դուրս գա, չգիտեմ ինչ լինի, ու տենց էլ արդարությունը չհաստատվի, իսկ այս դեպքում դատախազությունը ըստ քաղաքապետի տեղակալի, ասի հանցակազմ չկար մի բանում, որը գտնվում է դատարանում, այսպես լղոզելով ինչքան պետք է առաջ գնանք։ Հետո այստեղ ուրիշ խնդիր կա։ Ներողություն ավարտ։ Նա ներողություն էլի։ Այստեղ ուրիշ խնդիր կա։ Իշխանությունը իր բանու գործը թողած անգացած շոուներ կազմակերպելու հետևից։ Այսօր սրան ձերբակալին, այն օրը նրան պատին ծեփեցին, եղբայր ուր է ստը բայց այդ աժանի է ձերբակալման սոցիալական ապահովության խնդիրը չի չան։ Կոնկրետ լուծումներ ենք պետք։ Երեքան մարդկանց կերակրել են շոուների տեսարաններով։ Ես ամփոփեմ ասեմ, մենք եւ հասարակությունը ակնկալում ենք ոչ թե գործընթացների, ոչ թե որ մեզ գործընթացներ հրամցնեն, ասեն մենք ինչ որ բան ավելի լավ ենք անում, այլ մեզ ներկայացնեն արդյունք, ընդ որում այդ արդյունքը կարող է նյութական տեսք ստացած չլինել, հայեցակարգը եւս արդյունք է։ Հիմա ես նայում եմ հիմնական ոլորտներով պետության կառավարման եւ որևէ մասով հայեցակարգային փոփոխությունների նախաձեռնում չեմ տեսնում։ Իմ շատ սիրելի գործընկեր Արայիկ Հարությունյանը, ում հետ ավականում ենք աշխատել, նայում եմ անընդհատ նորությունների բովանդակությունը, որ բանը պայուսակի ծանրաբեռնվածությունը թեթևանա։ Ես չեմ լսել անկեղ, չեմ, գուցե նրանից է, որ դեռ պրոցեսի մեջ է, բայց այն մարդը, որ տրանսգենդերին ընդունել, իր մասին է խոսքը։ Եվ ավարտենք զրույցը հետևյալ հարցով, կխնդրեի պատասխանել։ Դե հիմա ես չարձագանքեցի փաստորեն։ Ժամանակ ունի թե չէ։ Հարցի ընթացքում կպատասխան կարձագանքեք նաև։ Սկսենք ձեզանից, պարոն Խաշակյան, կարճ խնդրում եմ արձագանքել հետևյալ հարցին. Կա Հայաստանում հակահեղափոխության վտանգ։ Ես նախ կարծում եմ պետք է հստակեցնենք ինչ նկատի ունենք դրա տակ։ Օրինակ վերջերս խոսվեց, ասում էին, այ եթե օրինակ ինձ հարց էին ուղել, եթե քաղաքապետի հրաժարականը ժողովուրդը պահանջի, դուք կմիանաք այդ հակահեղափոխական գործընթացին։ Ես կարծում եմ, որ հեղափոխությունից հետո այլևս որևէ պաշտոնյա, ով կթերանա իր աշխատանքում եւ ստիպված կլինի հեռանալ, կամ ժողովուրդը կբարձրանա եւ կասի, որ նա պետք է հեռանա,
դա ոչ թե հակահեղափոխական գործընթաց է, այլ դա լավ էլ հեղափոխության տրամաբանության մեջ է, եւ հենց այդպես էլ պետք է լինի, եւ դա ժողովրդավարական գործընթաց է։ Իսկ եթե ինձ հարցնում եք, հնարավորություն ունի արդյոք նախկին իշխանությունը դառնալ ներկա իշխանություն, խոսքը նախկինի չէ, նոր իշխանություն, օրինակ նոր իշխանություն, դուք լինեք իշխանություն, նոր իշխանություն միանշանակ լինելու է, հատկապես եթե տեմպերը այսպես գնան տնտեսության զարգացման, եւ դա չի լինելու նախկին իշխանությունը։ Ուստի ես հուսով եմ, որ հակահեղափոխության թեզը այլևս երբեք չի զարգանա եւ չի դառնա մահանա սեփական խնդիրը քողարկելու համար։ Հիմա ամբողջ մամուլը նայում եմ, հետեւում եմ Ռոբերտ Քոչարյանի դատավորությունը, այլ ուրիշ թեմա չկա, ամբողջը դա է։ Պարոն Պետրոսյան, գուցե ԲՀԿ-ն ցկտի իշխանության։ Ուրեմն եթե որևէ քաղաքական ուժ չի ցկտում իշխանության, նա պետք է գնա լուծարվի։ Դա քաղաքական ուժի տրամաբանությունն է եւ ընդհանրապես կուսակցության տրամաբանությունն, դա իշխանության ձգտումն է, բայց իշխանություն չպետք է ունենալ ընդհանրապես իշխանություն ունենալու համար։ Պետք է ծրագրեր իրականացնել կյանքում։ Ես այսօր Հայաստանում հակահեղափոխության վտանգ այս պահին օբյեկտիվ լինելու համար պետք է ասեմ, իշխանել ես սուրեմ քննադատում, բայց պետք է չեմ տեսնում, ես ուզում եմ, որ այսօր Փաշինյանը հաջողվի, հաջողի, որովհետեւ ելի եմ ասում, ես շատ սուր եմ քննադատում Իրանել, իր թիմին էլ, այդ քայլողներին, այդ ծապտվող գամգամփուներին, բայց իր անհաջողությունը դա մերն է, իր ձախողումը մերն է։ Ես ուզում եմ, որ այսօր կառավարությունը հիշի, ինչի համար է հայտնվել ընդ, հիշի ինչ խոստումներ է տվել ժողովրդին, եւ ոչ թե ժողովրդին կերակրել այդ շոուներով, այսօր սրան ծեփին պատին, այն օրը նրան ձերփակալի, նրան բաց թողին գրավի դիմաց, հիշի, որ ունի ժողովրդի առաջ սոցիալական եւ տնտեսական հեղափոխություն կատարելու պարտականություն։ Կախված հակահեղափոխության հետ։ Իմ համար այդ թեզը աբսուրդային է։ Բացատրեմ ինչի։ Տեսեք, ես չեմ ուզում, նախ ինձնից շատ քչերն են ուզում, որպեսզի պարոն Փաշինյանը հաջողի եւ իր թիմը հաջողի, որովհետեւ դրանից կախված է իմ աշխատավարձը, դրանից կախված է հետագայում իմ ընտանիքի բարեկեցությունը եւ այլն եւ այլն։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ ես դա չեմ հասկանում, ինքը բացարձակ ինձ չի ճանաչում։ Ինչ վերաբերվում է հակահեղափոխությանը, ես արդեն հեղափոխության մասով պատասխանել եմ, բայց ես հետեւյալ բանն եմ ուզում։ Ես ուզում եմ, որ երբ որ ես առավոտյան կարծում եմ կառավարության որոշակի գործունեությունը, ԱԺ-ում հանճարեղ խելացի կամ աբսուրդային ասած այս կամ այն միտքը, եւ դրա վերաբերյալ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետության 4-րդ քաղաքական ուժի ներկայացուցիչ արտահայտվում եմ, ինձ չվորակեն որևէ կերպ։ Բացատրեմ նաեւ այդ ինչի, որովհետեւ հասկանում եք, ես հասկանում եմ, որ երբ որ պարոն Փաշինյանը ասում է կծեփենք պատերին, կփռենք ասֆալտին, ինքը դա երբեք չի անելու։ Եվ դա նորմալ է, որտեղ ինքը քաղաքական գործիչ է։ Բայց դա ենթադրում է, որ իր այդ ռիտորիկայի պատճառով իր այս կամ այն կոմունակիցները ինչ-որ միտեղ հանկարծ մտքներով անցնի, որ կարող են այդպիսի բան անել։ Իսկ ինչ վերաբերվում է ռեյտինգին եւ նմանօրինակ դրսեւորումներին, այ մենք ապրում ենք մանիպուլյացիայի հրաշագեղ մի դարաշրջանում, որովհետեւ մի 10 տարի գելափը բոբո էր, որովհետեւ ինքը միշտ գովերքում էր հանրապետական եւ այլն եւ այլն։ Բայց հիմա հանկարծ գելափը ասեց, որ Փաշինյանի approval rating-ը 80%-ի կողմերն է, ու գելափը դարձավ սոցիոլոգիայի հայրը ամբողջ աշխարհում։ Հիմա բացատրեմ, թե այդ 84-ը շատ կարճ մի նախադասությամբ, այդ 84%-ը ինչի է ֆիկցիա, որովհետև հարցը սոցիոլոգիական հարցումների ժամանակ դրվում է մի քանի տարբեր պատասխաններով։ 100% ընդունում եք իրանց աշխատելա ոճը, ավելի շատ ընդունում եք, քան թե չեք ընդունում։ Այդ ավելի շատ ընդունում եք, քան չեք ընդունում, այն որ ի ռիբը ի մասը յոլլայա թո աշխատի, այդ այնց պատասխանելա 54% ընդհանուր ռեյտինգը պարոն Փաշինյանի, իջելա 10%, որը լրիվ նորմալ է, որտեղ էյֆորիան մարից անցնում է ու մարդիկ հաց են ուզում։ Պարոն Հակոբյան, արձագանքեք նախորդ հարցին եւ ձեր հակահեղափոխության հետ կապված ես ուզում եմ մի մեջբերում անել։ Ճիշտն ասած, այս հեղափոխության ամբողջ տրամաբանությունը այն էր, որ մենք ստեղծենք այնպիսի ժողովրդավարական համակարգ, որ սրանից հետո բոլոր այն իշխանությունները, ովքեր որ պետք է գան, եթե այս իշխանությունը չարդարացնի սեփական քաղաքացիների ցանկությունները եւ այն հույսերը, որ նա կապել է այս իշխանության հետ, դրանք պետք է լինեն բացառապես ժողովրդավարական ճանապարհով։ Այս իշխանության ամենակարևոր ձեռբերումներից մեկը այն է, եւ այն պետք է լինի, որ գալիք բոլոր քաղաքական ուժերը, ովքեր իրենց գործունեությունը կծավալեն քաղաքական դաշտում եւ իրենց ներգրավվածությունը կունենան իշխանության մեջ, պետք է լինեն ժողովրդավարության սկզբունքներին համապատասխան, եւ այն
այն վտանգը, որ կամ ճակերտների մեջ այն մտավախությունը կամ վտանգը, որ մեր քաղաքացիների մոտ կա կապված հանրապետական իշխանության, հանրապետական կուսակցության իշխանության դառնալու հետ կապված, ես ուզում եմ փարատեմ, որ այդպիսի վտանգ միանշանակ մեր քաղաքացիներին, որտեղ ես դա վտանգ եմ որակում, չեմ տեսնում, եւ բացառում եմ Հայաստանի հանրապետական կուսակցության եւ համաձայնվում եմ պարոն Խաժակյանի հետ, Հայաստանի հանրապետական կուսակցության գործունեությունը ժողովրդավարական ճանապարհով իշխանության գործունեության ծավալման շրջանակներ։ Դուք օբյեկտիվ չեք հանրապետական կուսակցության դերակատարման գնահատման հարցում։ Հանրապետական կուսակցությունը իր կառավարման շնորհիվ հեղափոխություն արեց։ Այո, մենք ընդունում ենք, դա։ Հիմա ես ուզում եմ ավարտել ուղղակի իմ միտքը։ Ես պետք է արածը գնահատեմ։ Այո, իհարկե, հանրապետական կուսակցություն, այո, իր կառավարման շնորհիվ բերեց հեղափոխ։ Հիմա դուք էլ պետք է հիշեք, որ դուք էլ հավերժական չեք։ Դուք էլ հավերժական չեք եւ բաղադրիչներս ձեզ են գալիս։ Մենք էլ հավերժական չենք որպես իշխանություն, դուք որպես ընդդիմություն հավերժական չենք։ Իհարկե, մենք սա պետք է հասկանանք եւ մեր քաղաքացիների հանդեպ մենք պետք է ֆիքսենք մի բան, որը կա Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ իշխանությունը սեփական շահերով չի առաջնորդվում։ Ով որ այդ թեզը կուզի վիճարկել, ես պատրաստ եմ նրա այդ բանավիճել։ Մի այդպիսի ասույթ կա, չէ՞, որ մի թագավորի որդի նայելա մատանուն, ուրախ ժամանակ տխրելա, տխուր ժամանակ ուրախացել, ասել են ինչ է գրած, ասել է Սայեր Կանստին։ Սոլոմոնի մաստուի մասին, բայց խնդրանքս միակ իմ գործընկերներին, միակ խնդրանքս իմ գործընկերներին չկրկնել մեր որոշ գործընկերների սխալները ու չթերագնահատել այս կամ այն քաղաքական, չէ, այս կամ այն քաղաքական ուժին, որտեղ ժամանակին այն կարգավիճակում, որում Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժն էր, այսինքն 4-րդ Հայաստան, հիմա հանրապետական, աստված գիտի ինչ կլինի։ Մեկ հեծվող խմբի վրա։ Շնորհակալություն հարգելի հյուրեր, հետաքրքիր քննարկման համար։ Ի վերջո, Թավշյա հեղափոխություն թե իշխանափոխություն հասարակ քաղաքացու համար այդքան էլ եական չէ, նա պարզապես ուզում է լավ ապրել։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Դուք դիտում եք Խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումը, շնորհակալություն մեր հյուրերին հյուրընկալվելու համար։ Իշխանությունն անում է իր սխալները, թե կրկնում նախկիներին է։ Հետևությունները թողնում ենք ձեզ։